Mark 6-րդ գլուխին Gospel of Mark chapter 6 Առաջին 6 համարներն է որ պիտի կարդանք Անգելելով քնած իր երգիրը իր աշակերտները իր երևենքացին Երբ շաբաթ օրը հասավ սկսավ ժողովարանին մեջ սորվեցնել Շադեր լսելով գզարմանային ու գսեին ասիգա ուրգե ունի այս փաները եւ այս ինչ իմաստություն է ասոր դրված որ այսպիսի հրաշներ գլան ասոր ցերքով ասիգա հյուսնը չէ Մարիամին որդին եւ Հակոբոսին եւ Հովսեփին եւ Հութային եւ Սիմոնին եղբայրը ու անոր քույրերը հոս մերքով չեն անոր վրայով գկայտագրեին Բայց Հիսուս ասավ անոնց. Մարգարեմը ոև է դեղ անբադիվ չէ, բայց միայն իր երգրին, իր աստղագաններուն և իր դանը մեջ։ Ու չեր գրնար հոն հրաշկնել միայն քանիմը հիվանդներու վրա ցերկ տրավ ու բժշկեց զանոնք։ Ինք անոնց անհավատությանը վրա գզարմանար ու շրշագակ հյուղերը բդդելով գսորվեցներ։ Ամեն։ Հրաշեղբայր, ամեն։ Այլուս բոլորիդ, պարկ ու տանք, որ անգամը եվս իրար հետ ենք, տերոչը ներկայության և գրնանք թե տերոչը վայլել, թե տերոչը պարաբանենք։ Հիմա եկած է տերոչ մե վայլել, օրդնություններ ստանալ իրեն խոսքի միջոցավ։ Մարկոսի ավետարանը 5-րդ գլխու 21-րդ համարեն, որ անցյալ երկու շաբաթ առաջ նայեցանք, մինչև ինչ որ եղբայրը կարդաց, երեք դեպքեր են, որ երեքն ալ մեկ դասն սորվեցնելու մեզի։ Եվ դասը ան է, որ ինչ կան կարևոր է հավատացյալի կյանքի մեջ հավատքը։ Ընդհանրապես, երբ որ կուզես բանը լավ սորվեցնել, երկու անկյունեն կնայիս, մեկը դրականը պազիտիվ, մեկը ժխտականը նեգետիվ, այսինքն մեկուն կսես, եթե լավ պամը կուզես սորվեցնել, կսես, եթե այս պաները ունենաս, այս առավելությունները ունի, եթե չունենաս, վտանգը աս է։ Եվ ճիշտ աս էր, որ Տեր Հիսուս իրեն օրինակներով աս դասը սորվեցուց, առաջի երկու դեպքերը, որ հրաշներ էին, որ երբ որ ատկինը, որ արյունահոսություն ուներ բժշկետ, Եվ Իրոսի աղջկան կյանքի ետ բերավ դրականն էր, որտև կհիշեք, երբ որ կնգան պետք է բժշկեր ինչ ասավ, քու հավատքը քեզի բժշկեց։ Հետո, երբ որ Իրոսը հուսահատած էր և դուրպ էր, որ աղջիկը մահացեր է, այլ հիվանդ էր, բայց մահացեր է, իրեն հորդորանքը Իրոսին ինչ էր, մի վախնար, միայն հավատա։ Ուրեմն կցցներ, որ Հավատքը ինչքան կարևոր է հավատացյալի կյանքի մեջ եւ հրաշներ գնեմ։ Հիմա ժխտական մասնալ այսօր կցցնեմ, որ եթե հավատք չունենաք, շատ օրդություններ պիտի կործնեք եւ օրինակը աս է։ Ուրեմն մենք շատ լավ գիտենք եւ իրականության մեջ Մարկոսի ավետարանը չի հիշել, բայց Մաթեոսի ավետարանը, երբ որ նույն դեպքը կհիշե, 13:58-ի մեջ կսե Հոն շատ հրաշներ չրավ անոնց անհավատության համար։ Անհավատության համար։ Հավատքը մեծ զորություն ունի, անհավատությունն էլ մեծ զորություն ունի։ Բայց իրեն զորությունը քանդիչ ու ապականիչ է, ժխտական է, շատ քեշ տեղեր կրնա տանել։ Եվ ճիշտ ան է, որ Տերը կուզեր մեզի իրողությունը սորվեցնե։ Անցյալ անգամ ալ հիշեցինք, նորենք ուզեմ հիշել, որ շատ կարևորը հասկանանք, երբ որ Տերը կսե, քու հավատը քեզի բժշկեց կամ անհավատության պատճառով չկրծավ որոշ հրաշներն է, ինչ կնշանակի, որտեվ եթե սխալ հասկանանք, կխորինք, որ հավատն է, որ բժշկություն կբերե։ Հավատը ինքը իրեն չի բժշկեր, Տեր Հիսուս է, որ կբժշկե։ Հավատը մերելին չի կրնար ետ բերել, Տեր Հիսուս է, որ ետ կբերե։
Հավատքը միայն դուրը կբանա մեզի համար, որ օրհնությունը ստանանք։ Այդ նպատակով է, որ կսե հավատը քեզի բժշկեց կամ հավատա եւ պստիկդ պետք է յետկա կյանքի։ Նույն ձեւալ, երբ որ կսե անհավատության պատճառով չկրցավ շատ հրաշներն է, չի նշանակել, որ մարդու անհավատությունը Տերոջ ուժը կկաշկանդե, երբեք ատիկա չուզեր ասել, որտեվ Տերը 100% միշտ անկախ մարդը ինչ կխորի իրեն մասին, կատարյալ Աստված է, կատարյալ զորություն ունի, կատարյալ ամենագետ, ամենտեղ եղող, ամեն ինչ գիտող մարդու ովը լալը, Տերոջը ովը լալին չազդեր, բայց մարդու անհավատությունը կրնա բլակն է, կրնա արգելքը լալ Տերոջը օրհնությունները ստանալու։ Այսօր ամենագեղեցիկ օրինակը, որ կրնանք տալ, արևի և ամպի պարագան է, չէ՞, որ մտ այսօրվա պես դուրս գելենք և արևի ճարագայթները կվայելենք, ուրախ ենք, կհաճենք, բանը, կստանանք իրեն օգուտները, եթե քանի օր վերջը ամպոտ օրը լա, ասել չէ, որ արևը իրեն ուժը կորցնցրել է, ասել է, որ արգելք մկա մեջտեղը, որ մենք չենք կնար վայելել Տերոջ արևի օրհնությունները։ Հիմա մեր անհավատությունը կամ մարդու անհավատությունն ալ ճիշտ ազդերը կխաղա, հավատքը դուրը կբանա, անհավատությունը կամ Տերը հավատությունը դուրը կկոցե։ Տերոջը վրա չազդեր, միայն մարդուն կազդեր։ Ուրեմն անհավատության վնասը միայն կուկա անձին։ Տերոջը ովը լալուն երբեք տարբերություն չներ։ Ուրեմն պիտի հասկանանք, որ երբ որ կսենք Նազորեթի քաղաքի հրյաները անհավատարիմ էին և դուժեցին, ինչի վրա անհավատարիմ էին, ինչ էր իրենց Տերա հավատությունը։ Կհիշեք, երբ որ Ատկինը պիտի տպնար Տեր Հիսուսին 5-րդ գլխու մեջ և բժշկվեցավ, իրեն մտքի մեջ ինչ ասաց էր, եթե միայն տպնամ անոր հանդերձի ծայրին պիտի բժշկվեմ։ Ասել է, որ Ատկինը հասկացած էր, ըմբռնած էր, որ իրեն լուծումը միայն Տեր Հիսուս է, միայն անոր տպնալն է, և ինչ որ պետք էր, ինչ անհարգանք կամ ինչ հակարակություն, անցյալ անգամ ավելի մանրամասը տեսանք, չեմ ուզել երթալ վրան, բայց տեսանք, որ շատ արհամարակներ պետք է գրեր, քանի որ պղծված մեկն էր, և մոտեցավ և տպավ Տեր Հիսուսին և առավ։ Ուրեմն անոր հակարակություններ, անոր հակարակներ, ինչ որ աս ժողովուրդը Նազարեթ քաղաքի մեջ ըրին։ Ինչ էր իրենց անհավատությունը։ Հետաքրական է, կսա, երբ որ Տեր Հիսուս սկսավ խոսիլ, մարդիկ ապշեցան վրան։ Ապշեցան երեք պատճառներով։ Առաջինը իրեն ուսուցման վրա, որտեղ ասին, որ ուրիշ տեղը կկարդանք, որ միշտ կսեին, որ աս մարդու ուսուցումը ուրիշ վարդապետներեն տարբեր է։ Նույնը չէ, տարբեր մեզի կսորվեցնե։ Ուրեմն առաջի բանը, որ ապշեցան, իրեն թիչինգի վրա էր, իրեն վարդապետության վրա էր։ Երկրորդը, որ զարմացան, ապշեցան, իրեն իմաստության վրա էր, wisdom, իմաստուն կխոսքեր ուներ, իմաստուն կխոսեր։ Իսկ երրորդ բանը, որ իրեն զարմանք պատճառեց, իրեն հրաշների վրա էր։ Իհարկե, ինքը Նազարեթ քաղաքի մեջ շատ հրաշներ չրավ, բայց հայտնի է, որ լսած էին, որ ինչ հրաշներ ըրած է ուրիշ քաղաքների մեջ, հավանաբար աս կնգա 12 տարի արյունահոս կնգա հրաշքը լսած էին, անպայման լսած են Հիրոսի, աղջկա, յետկալը կյանքի, և աս հրաշների վրա կզարմանային։ Ուրեմն իրեն գործերի վրա չէին կրնար ուրանալ, որ աս անձը բաներ մկնե, որ Քրիստոս պետք է ներ, Մեսիան պետք է ներ, որտև շատ լավ գիտեին, որ երբ որ Մեսիան կա, ինչ պիտի ենե, պետք է Աստո իմաստությամբ խոսի, որտև Եսայա գրքի մեջ կսև Աստո խոսքը, որ ես իմ հոգին իրեն վրա պիտի տնեմ, իրեն ծառայի վրա։ Ուրեմն երբ որ հիանալի խոսքեր կսեր, շատ հաստի է, հայտնի էր, որ Մեսիան է, որ մեզի կխոսի։ Երբ որ կույրերի աչքերը կպանար,
ինչ կսպասեն մեսիաներ որ պիտի քույրերի աչքեր բանար եթե կաղը ոտքի կելեր կքալեր մեսիաներ մարգարեություն եղած էր որ պետք է կաղերին քալեսնել տա մերելները հարություն պիտի տա հրաշներ պիտի ենե աստու խոսքը պիտի տա որևէ պատճառ չկար որ մեսիային Հիսուսին չընդունեին որպես Քրիստոս Զարմացած էին, բայց նույն ժամանակ որոշեցին, որ ասի չի գնար Քրիստոսը լալ։ Ինչու՞։ Մենք պստիկություն ենք ճանչնանք։ Ասի հույս մներ։ Այսօր մայրը գիտենք, այսօր եղբայրները գիտենք, քույրերը գիտենք, իրականության մեջ ով է ասի, որ եկած է, ոչ թե միայն կսե Քրիստոսը, մինչև անգամ չի գնար Վարդապետը լալ։ Ասի մենք իրենքը ճանչնանք ինչպես կնա Վարդապետը լա անպայման աս պանը աս գործերը պանը տեղմը սորված է իր մեջ է սորված է կկեղծե պամը կնե ուրեմն չենք ընդունի իրեն որպես Քրիստոս եւ ճիշտ ասեր անհավատության բունը nature-ը իրեն ինչը լալը մյուսը հավատքը կընդունի ով է Քրիստոսը եւ կհուսա իրեն վրա անհավատությունը կմերժե Քրիստոսը եւ կանհարգե։ Ուրեմն հավատք կամ անհավատությունը մեկ բանի մեջ կպարունակե։ Ինչ է քու գաղափարը Տեր Հիսուսի մասին։ Ինչ կխորիս ով է։ Ինչ կան հույսը տրածես իրեն վրա կամ ինչ կան հույսը տրածես ուրիշ բաների վրա։ Աս է տարբերությունը։ Մեկը կպերե օրհնություններ, մյուսը կպերե ապականություն։ Եվ անհավատության վնասը կամ վտանգը միայն այս չէ, որ մի քանի հրաշներ պիտի զրկվես կամ բժշկություններ կամ օրհնություններ պիտի զրկվես։ Երանի այդ էլ լար։ Բայց անհավատությունը Հռոմացի գրքի մեջ կբացատրե ինչ է, եւ վրային պիտի անցնենք։ Անհավատությունը աստիճանի պես է։ Փոխանակ ելես վեր, կիշնաս վար։ Քայլ առ քայլ։ Առաջի քայլով կսկսի անհավատությունը, բայց հոն վերջ չի գտներ։ Քայլ առ քայլ կտանե լման ապականության, decadence, լման բարոյական խավարումի, moral bankruptcy։ Բամը, որ քեզի մարդուն մարդը լալեն կդատրեցնե և անասունի հավասար կնե։ Իմ խոսքերը չէ, աստու խոսքն է։ Եվ ճիշտ ասե վտանգը, մենք տեսանք հրյաների կյանքի մեջ, աստեղ են սկսավ, տեղ մը եկա, որովհետև մենք Քրիստոսը կուզեն խաչի ելնե, իսկ նայինք տեսնանք, որ ինչ կազդե անհավատությունը մարդուն։ Հռոմացի առաջի գլուխը շատ գեղեցիկ մեզի հայտնի համարներ է, 18-րդ համարը մինչև 32-ը պիտի կարդանք, բայց քանի որ երկար է, քայլ առ քայլ պիտի ենք, ամեն մեկ աստիճանին պիտի կանգ առնենք և նայինք տեսնենք ինչ է։ Առաջի աստիճանը անհավատության 18-ից 20-ն է։ Կսե քանզի աստծո բարկությունը երկինքեն կհայտնվի մարդոնց։ Արդեն ասի բավական է։ Երվակայեք, աստծո բարկությունը մեկումը վրա կա։ Ինչ վտանգավոր բան է, բայց ինչու համար կուկա։ Կուկա բոլոր անպարիստության եւ անիրավության վրա, որոնք ճշմարտությունը անիրավության բռներ են։ Ճշմարտությունը անիրավության բռնել, այսինքն ճշմարտություն մը կա, դուն կծածկես անիրավություն կնես, ինչպես որ Նազարեթի ժողովուրդը հրավ։ Վասնզի, ինչ որ Աստծո մասին պետք է գիտնալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված անոնց հայտնեց, քանզի աներևույթ բաները աշխարհքի սկիզբեն ստեղծվածներովը կիմացվին, կտեսնվին, այսինքն իր միջտենչնավոր զորությունը ու աստվածությունը, որպեսի անպատասխան մնան, որպեսի մարդը պատճառ չունենա ասե ես աստված չեմ ճանչնար։ Ուրեմն շատ կարևոր է առաջ ինչ աս ճիշտ աս գործը եղավ, երբ որ ժողովուրդը Նազարեթ քաղաքի մեջ աս վիճակը բռնեց, տեսան իրողությունը, բայց որոշեցին, որ աս իրողությունը կուզենք սուտ անել եւ չընդունենք։ Ասի անհավատության առաջի քայլն է,
Մարդը կտեսնա աստծո գեղեցկությունը, աստծո գործերը, աստծո հրաշները, բայց կսի չեմ ուզեր հավատալ։ Ես գործ չունեմ աստծո հետ։ Եվ իրողությունը suppress կնա, անգլերենի մեջ գեղեցիկը, they suppress the truth։ Իրողություն մկա, կծածկեն, կկոցեն և անիրավությամբ կբռնեն։ Անոր արդյունքը, տեսեք ինչ է, 23-րդ համարի մեջ կսե, իրենք իմաստուն են կսինք ու հիմարացան։ Կխորին, որ իմաստուն են, բայց իրականության մեջ հիմար են։ Հիմարական քայլեր կառնեն, հիմարական որոշումներ կուտան, հիմարության առաջի բանը անե, որ երբ որ կկարդան կտեսնակ, որ մարդը կերթա դեպի կրապաշտություն, կսկսի պաշտել ստեղծվածները, քան թե ստեղծիչը, կսկսի հույսը տնել ստեղծված բաներուն, ֆիզիկական բաներուն, քան թե աստված, որ կյանք կուտա։ Անոր վրա երրորդ քայլը, աստիճանը, որ կառնե, երբ որ մեկ-մեկ կիջնա, առաջ անհավատությունն է, հետո հաջորդ քայլը հիմարությունն է, հիմարության մեջ, որ առաջ կերթա, 26-րդ համարի մեջ կսե, անոր համար աստված զանոնք անար գիրքերում մատնեց։ Տեղ մը կուկա, որ աստված իրենց կմատնե իրենց հիմարությանը մեջ։ He gives them over in their foolishness. Եվ անիկա իրենց եկերն անկամ բնական պետք բնության դեմ եղող պետքի փոխեցին։ Նույնպես ալ արուները կնոջ բնական պետք թողոցած իրենց ցանկությունները իրարու հետ վարվեցան։ Արուները արուների հետ խայտարակություն կգործեին և իրանց մոլորությանը վայլված հատուցումը իրենց վրա կընդունեին։ Քանզի որ չուզեցին աստված իրենց գիտությանը մեջ պահել, աստված ալ զանոք անարգ խորհուրդներում մատնեց անվայել բաներ ընելու համար։ Total decadence, լրիվ ապականում, որևէ բարոյական հիմք չունի։ Եվ հոն չի վերջանար, հետո կշարունակե, կսե, որոնք լեցված էին ամեն անիրավությունով, բորնիկությունով, անզգամությունով, ագահությունով, չարությունով, նախանձով, մարդասպանությունով, հակարակություններով, նենգություններով, չարասրտությունով, չարախոսներ, աստված ատողներ, նախանձողներ, հպարտներ, անպարտավաններ, չար բաներ հնարողներ, ծնողած անհնազանդներ, անմիտներ, ուխտ չպահողներ, անգութներ, անհաշտներ, անողորմներ։ Անչափ շատ է, որ չես գիտեր որ մեկը։ Բայց ասալ վերջի քայլը չէ, անգևերջ հաջորդ ստեպ մկա, որ լման ապականում է։ 32-րդ համարը կսե, անոնք գիտնալով հանդերձ աստված դատաստանը, թե անոնք, որ այսպիսի բաներ կնեն, մահվան արժանի են, այսինքն հավիտենական կորուստի արժանի են, ոչ միայն այդ բաները կնեին, հապա ընողներուն ալ հավանություն կուտան։ Չի բավեր, որ իրենք մտած են աղբի մեջ, հիմարության մեջ, անմիտության մեջ, հիմա ուրիշներին ալ կքաջալերեն, որ նույն բանը ընեն։ Կքաջալերեն, որ շարունակեն, կպաշտպանեն, կհորդորեն, կպանգնեն, օրինակ կլան ուրիշներուն։ Եվ եթե մեկ մեր շուրջը նայինք, այսօր մեր երկիրը այդ վիճակի մեջ է։ Աս woke culture-ը, որ կա, հիմարության գագաթնակետն է։ Ինչպես կնաս մարդու մսել, որ տուն տղամարդ ես, բայց մեջդ կին կապրի։ Կամ կին ես, մեջդ տղամարդ կապրի։ Մեր լեզուն կուզեն փոխել, հիշի, փռնաները կուզեն հանել, ձեի բարը տնեն, որ հանգարց մեկումը չնեղություն չտան։ Այսօր դպրոցների մեջ կուզեն as transgender agenda-ն քալեցնել։ Կկարթայի, որ միջև անգամ հիվանդանոցներ կան, որ եթե կերթաս և MRI պիտի լաս կամ cancer treatment պիտի արնես, անկախ կին ես, թե մարդ ես, հարցումը ասե, are you pregnant?
հղի ես։ Եթե հետաքրական է, հարցնողը գիտեք ով է, բժիշկ է։ Եթե մեկը պիտի լավ գիտնա, որ այդիկ մարդը չի կրնար հղի է, լալ բժիշկն է։ Անկարելի է ֆիզիկապես, biologically անկարելի է այդիկ մարդը հղանա, քանի որ արկանք չունի, ֆիզիկապես անկարելի է։ Ինչպես կրնաս հարցում տալ, որ are you pregnant? Եթե հիմարություն չէ, ուրիշ ինչ կրնանք անունը տնել։ Երվակայեք, մեկը համոզված է, կրնա պատերս էր, որ այդ բժիշկը կամ այդ նրսը հոն չի հավատար, օրենքի համար գնե, կրնամ ընդունիլ։ Բայց այդ օրենքը կամ գրություն կրողը նորից medical official մը եղած է, որ գրած է, ուրտեղ ենք ու կա աս տեսակ գաղափարները, որ իրականության մեջ որ անկյունեմ, որ կնայիս, անընդունելի է, որ անկյունեմ, որ կնայիս, միտք չունի, it doesn't make sense։ Միայն ընդեղ ենք ու կա, որ Աստված իրենց միտքը խառնած է և կխորին, որ ասոնք իրողություն է։ Իրենց իմաստության մեջ կսե հիմարացան։ Եվ ճիշտ աս քայլն է, որ արված է և հարաճ կերթան։ Եվ ասի իրողություն է, որ մեր աչքի առջև կտեսնանք, կկատարվի։ Ուրտեղեն է սկսավ ասի։ Եվ որ առաջի քայլը արնվեցավ, ասկեր քանին տարի, երբ որ ասին, մենք ուզենք դպրոցների մեջ են աղոտկը և ասո խոսքը հանենք։ Հոն չմնաց, դպրոցների մեջ են ասո խոսքը աղոտկը հանեցին, տեղը մտավ transgender agenda-ն։ Ինչ որ այսօր կուզեն մեր պստիկներին, առաջի երկրորդ դասարանի պստիկներին սորվեցնեն, որ մարդը կրնա կինը լալ, կինը կրնա մարդը լալ, տարբերություն չկա, մարդը կրնա հղանալ, ընտանիքը կրնա լալ երկու հայր, երկու մայր։ Եթե աստու խոսքը կհանես, տեղը ուրիշ բան պիտի մտնա, չի կրնար դադարք մնալ, կամ աստու խոսքն է, կամ մարդկային սխալ փիլիսոպայությունն է, կամ աս, կամ ան, մեջտեղը չկա։ Եվ մենք օրինակը կտեսնանք մեր առջևը, ասի theory չեմ խոսիր, մենք ամեն օր կտեսնանք մեր աչքի առջևը։ Որև է ծնողի, եթե հարցնես, միջև անգամ եթե հավատացյալ չլա, որ մեկը կնախնդրես, առաջի դասարանի պստիկին սուրգիրքի պատմություններ կարդան, թե transgender մեկը կա իրենց story book կարդա, որ մեկը կնախնդրես, պետք է չունի հավատացյալը լալու, բայց ինչու համար հոն հասած ենք, և եթե անոր հակարակը խոսից այսօր, քեզի ածականներ կուտան, որ դու հիմար ես, դու չես ընդունիր, դու նեղմիտ ես, դու ռեյսիստ ես կամ հեյթեր մեկն ես, որովհետև մարդիկ մտածեն վիճակի մեջ, որ երկրորդ կամ երրորդ աստիճանի վրա են, դերը հերքած են, երբ որ մեր օրենքների մեջ բերին վիժումը օրինականացնել, աստու խոսքին հակառակ էր, անոր պատճառներեն մեկը աս հիմարությունն է, որ մտած է, երբ որ միասերական ամուսնությունները օրինական դարձուցին, ուրիշ դժվարություն էր, աստու խոսքին հակառակ էր, որ մենք հիմա հոս հասած ենք, ուրեմն չզարմանանք, որ հոս մենք հասած ենք, և աս է անհավատության քայքայումը, որ կբերե society-մը, բանիմը, ժողովուրդիմը, և հիմա մենք անոր մեջ ենք, չզարմանանք, հասկնանք ուրտեղ ենք ու կա։ Հիմա մեզի համար հարցումը աս է, ճիշտ է, մենք որպես հավատացյալներ Տեր Հիսուսը չենք մեր ժած, ուրեմն հարցումը ան է, որ եթե աս է անհավատության զորությունը աշխարհի մեջ, ուրեմն մենք ինչ են պետք է զգուշանանք որպես հավատացյալներ, որտեղ մենք հո Տեր Հիսուսը ընդունած ենք որպես մեր հավատքի կենտրոնը, մեր ամեն ինչը, մեր Աստվածը, հավատացյալը կրնա պատահել որոշ բաների մեջ դերևս անհավատության բռնվի, ինչ կուզեմ ասել, որոշ կյանքի պարագաների մեջ մենք կրնանք մեր աչքերը Քրիստոսի վրա են վերցնել և ուրիշ բանի վրա տնել,
աս պատճառով, որտեղ լսած են, ոմանք կսեն, որ հիմա 21-րդ դարու մեջ կյանքը շատ ավելի complicated է, քան թե ինչ որ առաջի դարու մեջ էր։ Ուրեմն, շատ ուրիշ բաներ պետք ունենք, որ կրնա պատահել, որ Աստվածաշունչի մեջ չկա։ Ուրեմն, մենք պետք է անոնց դիմենք, քանի որ հիմա նոր բան է, կյանքը փոխված է։ Ես նորությունների հետ հակառակություն չունենք, բայց եթե որևէ բան կա, որ կխորինք, ան է մեր հարցումի լուծումը, ոչ թե Քրիստոս, ուրեմն այդ շրջանակի մեջ մենք թերահավատ եղած ենք։ Մեր հավատքը Քրիստոսի վրա են վերցուցած ենք, ուրիշ բանի վրա դրած ենք։ Ըլլա դի psychology, ըլլա նոր գիտություններ կամ ինչ որ է։ Ուրեմն հավատացյալները զգուշ պետք է լան, որ հանգարծ չլա, որ իրենց վստահությունը Քրիստոսի վրա են վերցվի եւ դրվի ուրիշ բանի վրա։ Գնանք ուրիշ բաներ գործածել մեր կյանքի մեջ, որտեղ գիտությունը լավ բան է, ուսումը լավ բան է, նոր բաներ, որ մեջտեղ ու կա լավ բան է, բայց վերջ վերջո պիտի գիտնանք, որ վերջնական լուծումը Տեր Հիսուսն է, ոչ թե աս նորույթները։ Եթե անոր վրա մենք կենանք եւ մեր հույսը տնենք աս ինչ բանի վրա, գնանք ասել իմ հույսը սան է, որ ես հավիտարական կյանքս Քրիստոսով ապահով է, ես փրկված եմ եւ այլն, բայց աս մեկ բանի մեջ հույսս աս բան ուրիշ բանի վրա է, psychology վրա է, բարեկամության վրա է, մարդու վրա է կամ ինչ որ է, այն ժամանակ այդ շրջանակի մեջ մենք կսկսենք թերահավատության մեջ առաջ երթալ եւ անոր քայլերը նույնն են, ինչ որ հոս գրված է, կրնանք անոր մեջ հիմարանալ, կրնա մեր աչքերը խավարին, կրնա մեր սիրտը կարծրանա եւ այո, մենք մեր փրկությունը չենք կորցնել, բայց աս բանի մեջ կրնանք անհավատի պես լար։ Եվ ճիշտ ասե, որ կտեսնաս բոլոր հավատացյալներ հավատքի մեջ են, հավատացյալ են, բայց իրենց կյանքի աս մասը անհավատեն չի տարբերվիր։ Ինչու համար? Որտեւ սկսած են ուրիշ բանի վրա հուսալ։ Եվ ճիշտ ասե, որ Աստծո խոսքը մեզի կքաջալեր է, որ զգուշ ենք, եւ Սուրբ Գիրքի հերոսներն ալ աստուղությամբ մեծ-մեծ մեր հավատքի հերոսներն ալ աստուղությամբ գիտեին, որ ասի իրողություն է։ Հոբը, Եսայան, Եզեքիելը, ամենահայտնին Դավիթ թագավորն է, որ մարգարեր Սաղմոս 139-ի մեջ կսե, «Փորձեցի ով Աստված, ու գիտիր իմ սիրտս, զիս քննե ու գիտիր իմ մտածումներս, եւ նայե թե արդյոք չար ճամփաներու մեջ եմ, եւ զիս դեպի հավիտենական ճամփան առաջնորդ է»։ Հետաքրական է, Դավիթ չսեր, որ ես քննեմ ինձի, կսե Տեր Աստված տուն ինձի քննե։ Ինչու համար? Որտեւ երբ որ անձը անհավատության, թմբրության մեջ է, թմբրած է, հիմարացած է, միտքը տարբեր սխալ բաների վրա կաշխատի, ինքը չի կնար իրեն սխալը տեսնալ, որտեւ քնացած վիճակի մեջ է։ Անոր համար կսե, ով Աստված, տուն ինձի քննե եւ ինձի ցուցուր։ Ինչպես կցցնե Աստված մեզի? Սուրբ Հոգիով, որ մեր մեջն է։ Աստված մեզի գդրթե կցցնե, կրնա պատահել պատկամի միջոցով, կրնա պատահել քույր կամ եղբոր հորդորանքի միջոցով, կամ կրնա պատահել, որ տուն Սուրբ Գիրքը կկարդաս, Աստուծո խոսքը քեզի կխոսի եւ կցցնե, որ այս բանի մեջ տուն հավատքի քայլելով չես քալեր։ Քո հույսը Քրիստոսի վրա են վերցրած ես եւ ուրիշ բանի վրա դրած ես։ Եվ ճիշտ այդ ժամանակ է, որ մենք պետք ունենք խոստովանելու, շտկելու, ինչպես Դավիթ կխնդրի։ Եվ աս վտանգը բոլորիս համար կա եւ մենք զգուշ պետք է լինենք։ Գիտեք, միայն մեկ բան կար, որ Տեր Հիսուսին կզարմացներ։ Գիտեք ինչ էր ադի։ Ոչ անձի գիտությունը, ոչ շատ տաճարի մեջ մեծ նվերներ տալներ, ոչ իրեն ծառայություններ, մեկ բան կար, որ իրեն կզարմացներ։ Հավատքը։ Երկու պարագաներ կա, որ բոլոր Աստվածաշունչի մեջ գրված է, Տեր Հիսուս զարմացավ։ Առաջինը Մատթեոս 8-րդ գլուխի 10-րդ համարի մեջ է, որ
բանի հայրապետի պատմությունն է։ Գիտեք, հայրապետը եկավ եւ Տեր Հիսուսին խնդրեց, ասաց որ ծառաս հիվանդ է, խնդրեմ իրեն բժշկե։ Տեր Հիսուսը ասաց շատ լավ, հիմա կու կամ քեզ տունդ որ բժշկեմ իրեն։ Հայրապետը ասաց, չէ, Տեր։ Ես իմ տունս արժանի չէ որ կաս մտնաս իմ տունը։ Հակառակը որ ես քորիմ հայրապետը ամենագեղեցիկ տունը ուներ այդ քաղաքի մեջ։ Բայց սա արժանի չէ, տուն միայն հոստեղեն հրամայե իմ ծառաս կբժշկվի։ Եվ Տեր Հիսուս յետ դարձավ սա որ ճշմարիտ կսեմ, աստեսակ հավատ բոլոր հրյաստանի մեջ տեսա եւ կսե Տերը զարմացավ աս մարդու հավատքի վրա։ Զարմացավ, գնանք տարակայել։ Աստված Տեր Հիսուս զարմանա բանի վրա, աս մարդու հավատքի վրա։ Պարզ հավատք էր, այդ հայրապետը ոչ աստվածաբանություն գիտեր, ոչ հին կտականը գիտեր, ոչ նոր կտականը գիտեր, միայն գիտեր, որ Տեր Հիսուսը ամեն բանի կդիրե եւ թակավոր է եւ անոր վրա աս տեսակ արտահայտություն ըրավ։ Երկրորդ ժամանակ, որ Տեր Հիսուս զարմացավ, աս կարդացված համարի մեջ էր, այս անգամ հակառակն էր, կսե անոնց անհավատության վրա զարմացավ։ Ուրեմն կամ կնանք Տերոջը զարմացնել մեր հավատքով, կամ կնանք Տերոջը զարմացնել մեր անհավատությունով, երկուքն էլ կարելի է։ Տերը տա որ մենք առաջինով զարմացնենք մեր Տերը եւ վայելենք իրեն օրհնությունները։ Ամեն։